Չես տեսակ, այս էլ արդեն երևի 2 ամսվա մեջ 5-6-րդ ատելության բոճկեքն են իմ հանդեպ, 6-րդ անգամ ատելության ալիք են իմ ուղղությամբ ուղղորդում եւ ուրեմն հատուկ ծրագրավորում մարդկանց, որ գան ու թիրախավորեն ինձ եւ հատուկ նպատակով է դա արվում ոնց որ ասում են, այն որ ասում են համբերությանս վերջին կաթիլներն էր արդեն լցվում ու մի հատ էլ կանգնում են ասում են որ ես պետքա ուրեմն ներողություն խնդրեմ։ Ուրեմն ես հիմա ձեզ ասեմ, որ դրա կարիքը բացարձակ չկա, որովհետև եթե դուք այդ մարդիկ ովքեր որ ասում են ինձ նեղություն տված լնեին, ամբողջ վիդեոն ոչ թե կտրած վիդեոն նային, ինձ հետ երևի թե կհամաձայնվեին։ Բայց քանի որ իրանք ժամանակ ափսոսում են եւ նեղություն չեն տալիս իրանց իմ մասին բլոգներ կամ հրապարակումներ անելուց առաջ կամ կոմենտներ գնալուց առաջ գնան, տեղեկանան, ծանոթանան, ինֆորմացվեն, նոր իրանց գլխից մեծ հայտարարություններ անեն, ես էլ իմ ժամանակս ինչ որ բաներ բացատրելու վրա բացարձակ չեմ ծախսելու։ Մենակ մի երկու բան ուղակի հստակություն մտցնելու համար կասեմ, որ այդքան վիրավորվել եք որբ արտահայտությունից, որ ասել է մեր ժողովուրդը որբ է, եւ համատականներ եք անցկացնում Նաիրա Զորաբյանի ասածի հետ, դուք երևի թե խորը չեք, այդքանա ձեր վերլուծությունը չեք, խորը չեք մտածում, որ նրա ասածը լափից, լափակերից ամանից, ձեր լափը ուտելը ատելությամբ մոտիվացված խոսք է, իսկ իմ որբ ասել է մեր ժողովրդին դառնությամբ արված ուղակի փաստի արձանագրում է։ Իդեպ ասեմ, եթե դուք ձեզ նեղություն տված լնեիք, այդ վիդեոն ամբողջությամբ նայած լնեիք, կտեսնեիք, որ խոսքը պատերազմի մասին էր։ Ես պատերազմի հանցագործությունների մասին էի խոսում, որտեղ 5 երկիր կոալիցիա կազմած հարձակվեցին Հայաստանի վրա։ Եվ Հայաստանը բացարձակ որբ կարգավիճակում մնաց առանց որևիցե օգնության։ Եվ այդ ժամանակվա հանցագործությունների մասին, երբ որ ես խոսում եմ ու ասում եմ, որ մեր զինվորներին, երբ որ ավտոբուսներով տարանտվեցին Թուրքի ձեռը, տեր ուներ այդ ժողովուրդը, կարողա որբ չէր։ Երբ որ ժողովուրդը ես էլ իմ կողմից հիմա եմ ավելացնում, այն ժամանակ չեմ ասել, հիմա եմ ասել ու քննադատել եմ, այո, Հայաստանի 4 նախագահներին էլ քննադատել եմ եւ ընդհանրապես բոլորին եմ քննադատել եւ ընդդիմությանը այսօրվա եւ իշխանությանը ու քննադատել ու ասել եմ, այո, ոչ մեկն էլ տեղ չի կանգնում մեր ժողովրդին։ Մեր ժողովուրդը իսկապես որփի կարգավիճակում այսօր կարողա սուտ եմ ասում։ Մարդիկ Կապան Գորիս ճանապարհին գերի են գնում այսօր Հայաստանի մեջ, ուշադիր եղեք, Կապան Գորիս ճանապարհին կարողա որբ չեն այդ ժողովուրդը։ Տեսել եք, որ որևիցե մի հատ, ես իմ պատասխանատվություն ունեցող պաշտոնյա կլինի դա պաշտպանության նախարար, գենշտաբի պետ, զինվորական գեներալ, վարչապետ, նախագահ, որ գնա ականջից բռնի խաղապահներին ու ասի՝ «Այ ախպեր ջան, դու այստեղ կանգնած ես, այս մարդկանց անվտանգությունը պաշտպանելու համար»։ Բա ուրա որ հերթով իրար հետևից գերի են ընկնում։ Ճիշտ չեմ ասում, տեր ունեն այդ ժողովուրդը իրանց գլխին։ Այն ժողովուրդը, որ Արցախից Հայաստան էր գալի, որ տասնյակներով գերեվարվել են ու միջև այսօր գերեվարված են ու արդեն իրանց դատապարտում մինչև 18 տարվա ազատազրկման, տեր ունեն իրանց գլխին այդ ժողովուրդը։ Բա ընդհանուր գերության մասին եմ ես խոսացել, որ ով տեղից ինչ հասել է, ինչ արել է, ժողովրդի գլխին արել է։ Ու այդ ժողովուրդը այո տեր չունեցել իրան պաշտպանի։ Ոչ մի ղեկավարություն չի մտածել այդ ժողովրդին պաշտպանելու համար։ Սխալ եմ քննադատել, սխալ բան եմ ասել։ Այն ժողովուրդը, որ իր երկրի, իր մայրաքաղաքի մեջ գնդակը հարվում է սնայպերներով, հաստատ այդ ժողովուրդը որփ է։ Այն ժողովրդի իշխանությանը, որ ազգային ժողովում սպանում են, մորթում են, հաստատ այդ ժողովուրդը որփ է մնում։ Այն ժողովուրդը, որին իր տներից հանում շպրտում են դուրս, տեղը բարձր շենքեր են էլիտար կառուցում ու իրանք են գալիս այդ թալանչիներն ու հանցագործները վերստում են այդ տները ու ապրում են մեջը, այո այդ տեսակ ժողովուրդը որփ է։ Գրում եք թե ես ինձի որփ չեմ զգում, փառք Աստծո, որ դուք ձեզ որփ չեք զգում։ Եթե դուք ձեզ որփ զգայիք, ես լրիվ լայվերը կանեի, որ դուք այդպես ձեզ չզգայիք, փոխեի ձեր վերաբերմունքը, բայց դա փաստերի արձանագրումը չի չեղարկում։ Այսօր պայի դրությամբ ով հասնի ինչ հասնի, ժողովրդի գլխին արել է ու արել են 30 տարի ու ես քննադատել եմ բոլորին ծերից ծեր ու ասել եմ, այո բոլորը պիտի պատասխանատվության ենթարկվեն եւ այն իշխանություններն ու այն մարդիկ, ովքեր արել են հանցավոր գործնեություն եւ այն մարդիկ, ովքեր արել են հանցավոր անգործնեություն, նրանք էլ պիտի պատժվեն, բոլորն էլ պիտի պատժվեն։ Սխալ բան եմ ասել։ Եվ այդքան վիրավորվել եք, որ ասել եմ անխել, բա իմաստություն ունեցող մարդը ազգի պաշտպանությունը եւ անվտանգությունը կհանձնի հանցագործներին, հանցավոր իշխանությունից սերած քյալամ կաղամբներին,
Բակա իմաստություն մարդը մի քիչ որ էլի կարևոր պաշտոնները, բա մի 5 տակ 6-5 չի անի, մի հատ հասնի, հարցնի, ես մարդու մեջ է շփվում, ինչերի մեջ է բանանում, տեսակ որ լիքը մարդ վտանգվեց, հեղաշրջում էր կատարվում Հայաստանում, Միրզոյանը դաշ չեղավ, թե ոնց էին թուրքի պես ծեծում, հա փողոցում։ Բա ճիշտ եմ ասել, սխալ եմ ասել, եւ ընդհանրապես ինչ եք դուք այտենց հակված ծայրահեղությունից ծայրահեղություն, երբ պետք է ձեր մեջից անձնապաշտությունը դուրս գա, երբ այն մարդը, որ կարա լիարժեք, ռացիոնալ մտածի, adekvat մարդ է, այդ մարդը մենակ կարա գաղափարախոսության եւ արժեքների շուրջ համախմբվի։ Ծայրահեղականները, նրանք անձնապաշտ են, նրանք երբեք պետություն չեն սարքի, նրանք վտանգավոր մարդիկ են ազգի եւ պետականության համար։ Որ կողմի ծայրահեղական ուզում ա լինի, ուզում անդիմադիր ծայրահեղական լինի, քոչարյանական, թե իշխանական ծայրահեղական լինի, նիկոլական։ Նրանք վտանգավոր մարդիկ են, որտեղ նրանք անձնապաշտ մարդիկ են, անձնապաշտ։ Պիտի ռացիոնալ մտածեք, ռացիոնալ։ Էլի հարգեք, էլի սիրեք ձեր լիդերներին, շատ լավ եք անում, որ պաշտպանում եք, հավակնում եք ինչ-որ քաղաքական թեմի խոսքերին կամ իրանց տված, չգիտեմ, ծրագրերին եւ այլն, լավ եք անում, բայց 3 բան արեք ձեր լիդերների համար, 3 բան։ Առաջինը գովեք ամեն լավ բան որ կանեն, որպեսզի խրախուսեք որ ավելի շատ անեն, քննադատեք ամեն սխալ բան որ իրանք կանեն, ռեյսերի մեջ մարդկանց գցելու համար, որտեվ մարդկային բնույթը այնպիսին է, որ ինքը հակված է գնա փառասիրության, եւ եթե ժողովուրդ իրան ռեյսերի մեջ չգցի, բավ պիտի գցի։ Կարող է Ալիևնա գալու ձեր իշխանությունն ռեյսերի վրա գցի, բայց եթե սխալները դուք չկարողանաք քննադատեք, բավ պիտի էտի անի։ Իհարկե խոսքը առողջ քննադատության մասին է, ոչ թե հիվանդ, որ այսօր մենք տենում ենք լրատվամիջոցներով։ Եվ երրորդ բանը, որ դուք կարող եք անել, այդ լիդերների համար աղոթելն է, կլինի ինդիմություն, թե կլինի իշխանություն։ Աղոթեք իրանց համար, որովհետև այդ մարդկանց կայացած որոշումներից կլինի դա փողոցային պայքար, ինչ որ օրենք ազգային ժողովում, ինչ որ մի բան, կախված է ձեր ու ձեր երեխաների ապագան։ 3 բան արեք, գովեք լավը, քննադատեք վատը, առողջ քննադատեք եւ աղոթեք նրանց համար։ Բա սխալ բան եմ ասել։ Սխալ եմ ասել։ Թե դուք պրոստը չեք կարողանում տենց բարձրագույն բաներ հասկանաք, որտեղ ձեր ուղեղը մակերեսային է, խոսքս վերաբերում են մարդկանց, ովքեր ինձ քննադատում են արդեն 2 օր։ Ու ես չեմ հասկանում ձեր նպատակը, ինչ եք ուզում դրանով հասնեք։ Քյասար ասեք ինչ եք ուզում հասնեք, ձեզ տամ ծնեմ ձեզանից։ Այս 2 ամիսը հերիք չի միսս ծամեք։ Ինչ եք ուզում։ Որ մի արածից համար եք այս պատասխանները տալիս, հա։ Եթե դուք չեք կարող վերլուծեք խորը հասկանաք, ում մեղքն է դա։ Կրթվեք, որ հասկանաք այդքան բանը։ Հերիք անձնապաշտություն ունենաք։ Այդ անձնապաշտությունն է, որ բերել է երկիր այս վիճակին, որ այդքան անմեղ մարդկանց արյունի պատճառը դարձավ։ Մոտիվացիան էլ նայեք, ինչ ձևով է ասված այդ բառը։ Այո, ես էլի եմ կրկնում, մեր ժողովուրդը որբ է, որտեվ ով ինչ պատայի գլխին արել է, թե արտաքին իշխանություններից, թե ներքին, ամին թշնամիներից, թե ներքին։ Ու այսօր էլ են անում, այսօր էլ են անում։ Ու գիտեք, որ այս ամեն ինչի մեջ դուք հիմա ներքաշված եք, հենց այս պահին, օրինակ ինձ քննադատել է, հատուկ ծառայությունների ծրագրված գործողություններ է։ Ու դուք անխելքի պես ծնգել եք այդ ցանցը։ Ու պրիտոմ ասեմ ադրբեջանական ու թուրքական հատուկ ծառայությունների։ Ձեզ ինչ էր թվում։ Իմ նման մարդը, որ 44 օրվա պատերազմի ժամանակ իր ընտանիքը, իր կյանքը վտանգի տակ դրել է, կարողա չի հաշվառվել Ամերիկայի հատուկ ծառայությունների կողմից կամ Ադրբեջանի կամ Թուրքիայի։ Ու կարողա ձեր համար գաղտնիք է, որ նրանք էլի են պատրաստում հարձակվեն Հայաստանի վրա։ Ու պարզ չի ձեր համար, որ իմ նման մարդկանց ուզում են ճանապարհից հանեն, դեակտիվացնեն, 2 նպատակ ունեն։ Իմ նման մարդկանց դեակտիվացնեն, մնացածին էլ հիասթափության մաքրեն, որ Հայաստանը լրիվ մենակ մնա։ Որտեվ Հայաստանի կողքը կանգնած մնաց մենակ Սփյուռքը իմ նման մարդկանց շնորհիվ։ Ու դուք այդ ծրագրի մասնակիցն եք այսօր դառնում։ Բրավո, բրավո, ծափարում եմ ձեզ, փայլուն կատարում եք դուք Ադրբեջանի եւ Թուրքիայի հատուկ ծառայությունների մշակած ծրագիրը։ Հասել եք ձեր նպատակին, ասեմ։ Հասել եք ձեր նպատակին։ Այսինքն իրանց կարակ բացեք շամպայները։ Որտեղ ես արդեն հիասթափվել եմ, այն աշճան, որ ես այլևս ոչ մի ցույց չեմ կազմակերպելու։ Իմ նման մարդկանց մեջտեղից հանելով հատուկ ծառայությունները իրականացնում են երկու նպատակ։
Դեակտիվացնում են իմ նման մարդկանց, որպեսզի իրաց մեջ ցանկություն չմնա։ Այդ նեղ իրավիճակին Հայաստանի համար կանգնեն ու էլի այդ ձև պայքար տանեն, նվիրվելով, գիշեր-ցերեկ անելով, իրանց ամեն ռեսուրսները ամեն վնաս կորելով, իրանց դնելով զոհասեղանի, զոհելով իրանց։ Այն նման մարդկանց են մեջտեղից հանում։ Այն մնացածն էլ, որ նայում են, ասում են, եթե սրանք քրիստիկի հետ են սենց վարվում, օրինակ Սփյուռքի մեր հայրենակիցները, բա մեզ ինչ կանեն, ասում են։ Ու գիտեք ինչքան սփյուռքահայ են զանգում ասում Քրիստիկ ջան կյանքով զբաղվի, չես տեսնում ինչ ապերախտ են։ Սուտ են ասում։ Հա? Ճիշտը չեն վերլուծում, շատ էլ ճիշտ են վերլուծում, ինչ որ ասում են։ Ու դուք կատարում եք այդ հատուկ ծառայությունների ծրագիրը։ Լավ եք անում, որտեվ իմ նմաններին հասնում է, չէ՞, թուրք եք, բռնե մորթում եք։ Ու այդքան արածներս, որ մի օրում այսպես ջուրն եք գցում։ Ամոթ չեք անում դուք։ Հիմա դրա համար ես մի քանի որոշում եմ կայացրել։ Ու ես ես եթերանում եմ, որ դուք տեղյակ լինեք, հանկարծ անակնկալի չգաք։ Այդ բոլոր են դիվան քշող են, քֆուր տվող էկրանից այնկոմ Facebook-յան Ռեմբո արական սերիս իշխան ներկայացուցիչները, Իդեպ ինչ լավ ինքնամաքրվում եք իմ մեջից դուք, նման մարդկանց ես ինչ հավեսով դուրս եմ շպրտում չեք պատկերացնում։ Ոչ մի ծայրահեղական ուզում ա լինի ընդդիմադիր թե իշխանական իր մեջում տեղ չունի։ Իմ մեջում adekvat մարդիկ են միայն adekvat մարդիկ, որ կարում են վերլուծեն մի քանի level-ով, որտեվ ես այնց բաներ եմ ասում, որ մի քանի level պետք է գնաք որ վերլուծեք։ Թե հոգևոր թեման, թե քաղաքական։ Մակերեսային թեթև սոլիկների խելքի բանը չի էսի։ Դուք շատ կարակ մենակ քֆուր տակ էկրանի հետևից, մեկ է բաժակ նայեք, որոշեք, թե ով է մեղավոր, մենակ վերնագիր կարդալով։ Սկսեմ ցույցերից։ Իմիջայլոց այդ շատ բլոգերների հետ, որ իմ մասին տես հոդվածներ են հրապարակել։ Բա ոնց, ես շատերի հետ եմ խոսել, որովհետև ես չեմ տրվում ոչ մեկի ներքին, ուրեմն այդ ադրբեջանական եւ թուրքական ծրագրերին ես չեմ տրվում։ Ես չեմ հելնում սենց բացահայտ սաղին պատասխան տալիս։ Ինչի ակնկալիքը որ իհարկե իրանք ունեն, որտեղ դրանով իրանք պարակտում են բերում մեր ժողովրդի մեջ եւ հիբրիդային պատերազմը եւ հոգեբանական զենքերը միջև հիմա շարունակվում են։ Բայց ձեր արածը հենց հոգեբանական զենքային նկատմամբ։ Բա իրանք դրանով նպատակի են հասնում։ Բա գիտեիք ինչ, ձեռները ծալած նստած նայում են թե երբ նորից Քրիստինե Հալաջյանը հելնելու 70,000 մարդ հավաքի փողոց։ Իրանք հիմիկվանից են աշխատում, որ տենց բան Էլչանի Քրիստինե Հալաջյանը, եւ ինչպես են դա անում, գիտեք, հոգեբանորեն, մառալնի մարդուն կոտրելով ու ձեր ձեռով, հայի ձեռով։ Դուք կարծում եք այդ ձեզ այդ մարդիկ, որ գրում են ձեզ կամ կոմենտներ են տակերը գնում, դու նրանցից շատերը հայ են։ Հայկական անուններով ադրբեջանցի եւ թուրքեր են, որոնց ես մի քանիսին ֆիքսել եմ արդեն։ Ու շատ էլ հետևում եմ իրանց գործնեությանը։ Մի քանիսն էլ վերբովկա եղած հայեր են։ Այդ որ դուք այտենց նամակագրական կապերի մեջ եք, քանիսի հետ եմ նամակագրական կապերի մեջ եղել։ Եվ ձևացրել որ միամիտ եմ չեմ ջոգում, որ իրանք թուրքական եւ ադրբեջանական հատուկ ծառայությունների աշխատողներ են կամ վերբովկա եղածներ։ Գիտեք քանի անգամ են բերել ինձ սկանդալային նորություններ տվել, որ ես հել եմ հայտարարել ու չեմ արել, բայց քանի այտենց մակերեսային թեթև սոլիկ բլոգերն են հել այդ սկանդալները հայտարարել ու ժողովրդին քաշել կրակի մեջ ու պառակտել։ Եթե դուք չեք կարում վերլուծել, բլոգ մի արեք, հանրային մարդ եք դուք, ձեր ամեն մի կարծիքից լիքը բան է փոխվում մեր հասարակության մեջ։ Ու դուք կարաք այնց վնաս հասցնեք ես մեր ժողովրդին, որ ինքներդ էլ նույնիսկ գլխի չընկնեք ինչա կատարվում։ Խոսել եմ մի քանիսիդ հետ, հասկացել եք ձեր սխալները, խոստովանել եք, որ ձեր հետևորդներն են ձեզ տիպե, զանգել են, բասրան պատասխան չես տալու ու տվել եք։ Դրանք կարան հատուկ ծառայությունների ծրագրեր լինեն, մի ներքաշվեք, խոսքս հենց այդ բլոգերներին եւ հանրային մարդկանց է, ուրեմն բանանում, վերաբերվում խոսքս, զգուշ եղեք ձեր խոսքերի մեջ։ Միշտ մի նպատակ ունեցեք, ինչ եմ ես սրանով հասնելու, որն է իմ նպատակը։ Լավ բան է իմ նպատակը, թե վատ բան։ Ու եթե վատ բան է, մի արեք, որովհետև ձեր կարծիքը մի 10, 20, 30, 40, 100 թե 1000 կարևոր չի ինչքան են լսում, այդ մարդկանց հետ բան է փոխվում։ Հիմա սկսենք ցույցերից։ Այն որ ասում եք թե ամեն Վարդուշել կարար CNN-ի ցույցերը կազմակերպեր։
Երևի թե ճիշտ եք ասում։ Մի հատ էլ եկեք քննենք, ճիշտ եք ասում, թե չէ։ Առաջին 5 օրը պատերազմը որ սկսեց, ես ոչ մի ցույց չեմ կազմակերպել, ոչ էլ իմ ընկերները։ Ես մենակ մասնակցել եմ այդ Վարդուշների կազմակերպած ցույցերին, որ աննպատակ գնում էինք, գոռում էինք ու հետ էինք գնում տներով, ոչ մի նպատակ չուներ։ Ու ես միշտ հարց էի տալիս, սրա նպատակը որն է, ինչ ենք ուզում հասնենք, ու ինձ միշտ իգնոր էին անում, առամարում ու չէին պատասխանում։ Միջև որ ես իմ ընկերներին հավաքեցի ու ասեցի մի բան պիտի անենք, եւ սկսեցինք նպատակային ցույցեր անել։ Ու բերեցինք ծնկի ամբողջ Ամերիկայի միդիան, որի մասին ասում եք թե շատ եմ սիրում խոսել։ Այո, որտեվ հաղթանակների մասին ես սիրում եմ խոսել, որպեսզի հաղթական ոգին բոլորի մեջ մարդուն մնա։ Դա էլ է նպատակով արվում։ Եվ նպատակով արված ցույցեր էին։ Իդեպ ասեմ, Վարդուշների արած լիքը ցույցեր էլ եղան այդ ընթացքում, որին ես չեմ մասնակցել։ Արել են այդ ձեր ասած Վարդուշները, թե արական թե իքական սերի։ Բայց գիտեք ինչեր են եղել այդ ցույցերի ժամանակ։ Երևի դու դրանք մասին նախ չեք լսել, դա արդեն ձեզ պատասխան, թե ինչքանով է դա էֆեկտ ունեցել։ Երկրորդ, եղել է ծեծ ու ջարդ, սադրանքներ, պառակտում, ձերբակալություններ, դանակահարություն։ Ֆրանսիայում նաև մեկի գլխին մուրճով հարվածեցին, խփեցին։ Բա կարծում եք ցույց կազմակերպելը ամեն Վարդուշի բան է։ Հա? Ամեն Վարդուշի խելքի բան է։ Բա 100 անգամ ավելի շատ ժողովուրդ է եղել մեր ցույցերին ու մենք կարողացել ենք ապահովենք այդ մարդկանց անվտանգությունը։ Ապահովել ենք այդ մարդիկ, որ սադրանքի չենթարկվեն, խաղաղ լինեն, միասնական լինեն, հանգիստ պահեն, ոչ մի սադրանքի չենթարկվեն, ոչ մի պառակտման չենթարկվեն, ոչ մի ձերբակալություն չլինի։ Դու կարծում եք դա օդից անգե՞լ։ Դուք Զանավեսկեքի կուլիսների հետևում ինչ աշխատանք արվե խաբար եք ընդհանրապես, որ մի հատ դատողություն եք անում, մարդու առածը քցում եք ջուրը։ Ամոթ ձեզ։ Ամեն մարդու համար մենք պատասխանատվություն ենք կրել։ Բանակցություններ ա եղել, որ մենք ձեռերով այսպես դողացել ենք բանակցություններ անելով ոստիկանության հետ թե իշխանություններից տեղի։ CNN-ի մոտ գնդերով էին ոստիկանները եկել ձերբակալությունների, իսկ այնտեղ կային ծերեր եւ երեխաներ, որ ոտի տակ եթալու էին։ Դուք պատկերացնում եք, որ մենք ձեր բռնած շղթա ենք կազմել, կանգնեցրել ենք ոստիկաններին, բանակցել ենք, որ չլինի ոչ մի բան։ Բա ինչ եք կարծում։ Տենց ցույցեր կազմելը ամեն Վարդուշի խելքի բան է։ Դե որ բան է, ես ինչ եմ արել, խանգարել եմ Վարդուշներին, որ կազմակերպեն։ Միասնական կոչերից բացի ոչ մի բան չեմ արել, ոչ մեկին էլ չեմ խանգարել, դե թող կազմակերպեին։ Իմիջայլոց, վերջերս էլի հոկտեմբերի 21-ին ինձ զանգեցին, ասեցին մի բան պիտի կազմակերպենք, էլի այս բաների համար։ Ես ասեցի, ես չեմ կազմակերպելու։ Ինձանից հեռու մնացեք։ Ես որոշում եմ կայացրել, գնացեք կազմակերպեք։ Ես այլևս չեմ մասնակցելու, որոշում եմ կայացել, դուք հասել եք ձեր նպատակին։ Թուրքերի, ադրբեջանցիների հետ ձեր ձեռքի տված հասել եք ձեր նպատակին։ Ես այլևս չեմ կազմակերպելու։ Դրա համար էլ 1.5 միլիոն համայնք ունեցող ելեյում մի հատ հիշատակը հարգելու բանա կազմակերպել, այն էլ ինչպես հասկացա վերջում ժուրնալիստի գրած հրապարակումից, վերջում մարդկանց հրավիրել են ապարելու։ Բա ինչ եք կարծում։ Այդ ամեն Վարդուշի խելքի բանա կազմակերպելը։ Ասում եք թե մի բան է սարել, հիմա գլխներից պիտի նստես, չեմ նստում։ Դուք հաղթեցիք, հաղթել եք դուք, թուրք եք մորթել, ի հանձինս ինձ, լավ եք արել, ապրեք։ Դրա համար էլ այլևս չեմ նստելու ձեր գլխին, ոչ էլ կազմակերպելու եմ, հասակ ձեր նպատակին։ Հիմա անցնենք բարեգործությանը։ Այդ որ էդ էլ էիք ասում, իսկ կարդում եմ ձեր բոլորին կոմենտները, չկարծեք թե տեղեկացված չեմ, շատ լավ էլ տեղեկացված եմ, շատ լավ։ Պրոստը հիմա ափսոսում եմ ժամանակս ձեր նմաններին նույնիսկ պատասխանեմ։ Պրոստը չեմ պատասխանում։ Ասում եք, որ ով էլ ասես կարա հավաքի այդ փողը, ով էլ ասես։ Սփյուռքի փողերով անում ինչ որ անում է։ Մոռանում եք, որ այս տարիներ շարունակ իմ անձնական միջոցներից եմ օգնել, հարյուրավոր ընտանիքներ։ Հələ մտ հարցրեք մեկը հիշում, հա։ Այդքան որ իմ մասին վատաբանում ու հայհոյում են ինձ, մեկը գնում տակը գրում, հա, որ այս աղջիկը ախր ինձ իր անձնական միջոցներից օգնել է, ինչ եք խոսում։ Չեն հիշում։ Ճիշտն ասած, ես էլ արդեն չեմ հիշում։ Ում եմ օգնել, ինչ եմ օգնել, ուտես երբեք չեմ արել։ Նշումներ անելու համար թե ում եմ օգնել, ինչքան եմ օգնել։ Հաշվում լիքը բլոգերներ եմ տենում, ասում մենք այսքան գումարի օգնություն տարանք։ Ես թե ինչքան եմ արել, հաշիվ չունեմ։ Որովհետև 6 տարի անում եմ ու երբեք չեմ հաշվել։
Ես ես վերջի 3 տարին է որ բարեգործականի անունի տակ եմ անում։ Պրիտոմ ամեն անգամ էլ ինչքան դրամահավաքանում եմ առաջինը ով որ իր ջեբից փողը դնում այդ ես եմ լինում։ Ու շատ իր որ լինեք կտեսնեք իմ էջի վրա։ Ասում եք գրել եք նենց ամեն տեղ հետ եմ կարդում։ Մենք իրան գրում ենք ինքը մեզի չի պատասխանում։ Իսկ ո՞վ է ձեզ ասել, որ ես պարտավոր եմ սաղիդ պատասխանեմ։ Ո՞վ է ձեզ այտենց խափե։ Ով ուզում եք եղեք, ինչ իրավունք ունեք դուք իմ վրա մուննատ գաք, որ ինձ չես օգնել կամ էլ չես, բա ինձ դատի են տալի դաժե։ Ինձ չես օգնում ասում են, մենք քեզ դատի ենք տալու։ Յա, լուրջ։ Էդ ով ասե, որ ես պարտական եմ ձեզ։ Կամ է գրում եք դու պարտք ես, յա։ Իրոք, կլասիկի ասած։ Ով ասե, որ ես ձեզ պարտք եմ։ Որտեղ եք այտենց բան կարդացե։ Եթե ձեզի օրական 500 մեսեջ ուղարկեն, կարողանալու եք կարդակ, թե ձեզ թվում է ես բան ու գործ չունեմ սաղ օրը, պետք է նստեմ մենակ ձեր մեսեջները կարդամ կամ ձեր զանգերին պատասխանեմ, էլ ձեր ցերեկվա ժամերին իմ գիշերվա երբ որ քնած եմ։ Քանի անգամ եք երեխեքից քնից հանել։ Գիշերվա կեսին քանի անգամ եմ ասել մի զանգեք ինձ գիշերը։ Շնորհք տակտ ունեցեք գոնե։ Ներվերս էլ արդեն չի հերիքում ես շատերիդ հետ խոսալու համար, ուզում եք ճիշտ իմանաք, էտա, եկել էի Հայաստան օգոստոսին, հասել էի Վանաձոր, մի հատ ընտանիքի համար զինվորի, որ լվացքի մեքենան առած, հասել եմ Վանաձոր, ձեր աշկի առաջ եղավ, կարող է սուտ եմ ասում, գնացեք վիդեոն նայեք, գնացել եմ հասել եմ Վանաձոր, չեք գալի դուրը դեմս բացեք, հլը մի հատ էլ ասեմ ձեզ ինչա պետք ամեն ինչը ինչ, կոնկրետ ինչ, բնակարան ա պետք, վարձը չեք կարում տալ, բուժում ա պետք, դեղ ա պետք ամեն ինչ, վերջում էլ գրում եք մսի մեքենա, լուրջ եք ասում, մսաղաց, ու ձեր տված այդ եկացուցակից 100 հոգու ընտրում եմ լվացքի մեքենա, որտեղ լիք երեխեք ունեք, որ գամ ձեզի լվացքի մեքենա բերեմ լվացք անեք, դուք իմ դարաշ դուրը չեք բացում, ուզում եք այդքանից հետո էլ մի հատ ես իմ պարտք անեմ, ձեզ պարտք եմ ձեզ։ Դրա համար զանգեցի մարզպետարան, գտա ուրիշ ընտանիք, որ իսկապես զոհված զինվորի ընտանիք էր, տարա իրանց տվեց այդ լվացքի մեքենա, որտեղ մարդիկ սիրով իրանց դուռը իմ դեմ բացեցին, որտեղ ներվերս արդեն չի եկում, ձեզ շատերի հետ շփվեմ ես։ Կամ էլ մեկը լենականից գրում է դոմիկի մեջ, մեկը հուզվել էր շատ, սպիտակից, ինչ էր անունը, Աննա Մարկոսյան էր, Մակարյան չեմ էլ հիշում ով էր, վաբշե իրանց ինչ էր ներկայացնում ինքը, ինձ ասեցին ուզում էր սպիտակի քաղաքապետ դառնալ, վայ փրկվել է սպիտակը, որ ձեր նման քաղաքապետ չունի։ Գրել ես թե մի հատ էլ եկար հաստար Հայաստան սպիտակ չեկար, նկա աղջիկ ջան մի հատ ինֆորմացվի, ես սպիտակ եկել եմ ու քանի զինվորի օգնել եմ, պրոստը վիդեոն չեմ գցել, որտեվ ասում եք PR ես անում քեզի, որ գցում ես։ Բայց եկել եմ ու օգնել եմ։ Ասում ես, ստե լիքը մարդ կա դոմիկներում ապրում, ես ինչ անեմ։ Գնացեք դիմեք ձեր կառավարությանը, սոցնախարարությանը, մարզպետարանին, քաղաքապետարանին, ինձնից ինչ եք ուզում։ Ես ձեզ տուն եմ տալու, թե աղետի գոտին եմ հեսա բռնելու կառուցեմ։ Չեք ամաչում բա դուք, իմ արածների շուրջ ես սենց եք դուք պատասխանում։ Ասվեք, փող ես վերցնում բարեգործականից, ամոթ ձեզ։ Ես իմ ջեբից չդնեմ, երբեք չեմ վերցնի, իմ շրջապատի մարդիկ յանց աչքով են տեսնում, եսի կարան հաստատեն։ Բայց ձեր շատերի, ես որ խոսում են սենց, իրանց խելքի բանը չի հասկանան, ոնց կարա մարդ, իրա ամեն ինչը զոհաբերի հանուն հայերի, դուք չեք հասկանում այտենց բաներ, անհասկանալի է ձեր համար էդի, ոնց կարա մարդ, ես գործարք ունեի, տան արքու վաճարքի, որ պիտի անեի հանգիս ու մի քանի տասնյակ հազարավոր դոլարներ դնեի ջեբս, օգոստոս ամսին, բայց ես հելնում եմ գալիս եմ Հայաստան օգոստոս ամսին, որտեղ ինձ Աստված տենց ասեց, գնա, ես գնացի, ուղիղ կես այդ փողի կորցնում եմ, ուրիշին եմ տալիս, որ այդ գործարք անի, ես կորցնում եմ այդ գումարը մի քանի տասնյակ հազար դոլարներ, որ գամ հայերի համար աղոթեմ։ Ձեզից շատերը չեն հասկանում այդ ինչա, որտեվ իրանց այս քննադատողների հատկապես խոսքս դրանց մասին է, իրանց մակերեսային ինֆորմացիան ենկոմ չի մտնում, սա բարձրագույն արժեք է, սրան հասկանալու համար մարդ ուղեղ պիտի ունենա, և արժե համակարգ, որ այս տեսակ բաներ հասկանա, ու բերանը գոնե փակի, ճավելոր չբամբասի։
Ես որոշել էի նաև բարեգործությունը թարգել։ Փակել բարեգործական ես։ Երեք, ես հենց այդ հայտարարությունն էի ուզում անել, որ Facebook-ը սաղ աշխարհով փչացավ։ Երևի Աստված չէր ուզում, որ անեի այդ հայտարարությունը։ Այդ որոշումն էլ է արդեն ընդունել։ Իմ համար հանգիստ ապրեմ։ Դու գիտեք հեշտ է, այդքան ժամանակ դնել է, այդքան մարդկանց հետ խոսալը, նրանց հոգեբանական օգնություն ցույց տալը, խնդիրը լիարժեք հասկանալը, այդքան ժամանակ դնել է այդ փոստերը սարքելը, հետո հատիկ բոլոր նվիրատուներին շնորհակալություն գրելը ու նրանց հետ զրուցելը կամ քշել գնալը մի հատ $20 վերցնելը, երբ որ դու արդեն $40 բենզինի փող ես ծախսում, մի $30 թխվածք ես առնում, գնում ես այդ տատիկի տուն թոշակառու, որ ինքը քեզ $20 տա, ինքը ուրախանա, որ իր հայազգի համար ինչ որ բան ու ես ասենք, հատե $60 ծախսում եմ այդ ընթացքում, բայց տենց բաները դժվար հասկանաք, ձերը մենակ քֆուր տալը անիծել ու բամբասելն է, ես որոշել եմ, որ այլևս ոչ մի բան չեմ անելու, ոչ մի քաղաքական վերլուծություններ, ոչ մի բան, կտրելու եմ ամեն ինչ, թողելու եմ մենակ հոգևոր լայվերը, որտեղ ինչքան հասկացա, այս ազգը մենակ դրա կարիք ունի, մենակ որ մաքրվի իր մեջիկ չարությունից, մաղձից, այդ սքից, այդ ցավից, ես չեմ իմանում ինչ է ձեր հետ կատարվում։ Բայց մի բան կատարվեց այսօր առավոտ ու ես ձեր հետ ուզում եմ կիսվեմ։ Ես նստած մտածում եմ, Աստված եմ ճիշտ որոշում եմ կայացրել։ Անեմ թե չանեմ, վերջացնեմ թե ինչ անեմ, ոնց անեմ, որտեվ ես արդեն չեմ կարումել։ Իմ համբերությունն էլ բաժակնել սահման ունի։ Ու ինձ Աստված տանում է, կանգնացնում է սեղանի մոտ այս խաչի դիմաց։ Այս խաչի։ Եսի գիտեք ինչ խաչ է։ Ես ես պատմում ես խաչի պատմությունը։ Ուրեմն երբ որ Հայաստանում եմ, ինձ զանգում է մի կին անընդհատ։ Ու ասում է Քրիստինե ջան, ես շատ եմ ուզում քեզ հետ հանդիպեմ։ Խնդրում եմ քեզ, որ ժամին կլինի, իսկ ես այնքան զբաղված եմ, ես մինչև 4 ժամ եմ քնել։ Մի ամիս շարունակ ես 4 ժամ եմ քնել։ Կես ավտոների մեջ։ Ինձ ասում էր, որ ժամին որտեղ լինես Երևանում, խնդրում եմ քեզ, 10 րոպեով քեզ տեսնեմ։ Երիտասարդ կին էր։ Ես մի օր զանգեց 11-ն էր։ Իմ ընկերներն էին եկել ռայոնից։ Իրար հետ նստած սուրճ ենք խմում օպերայում։ Ասեցի ես 11-ն է ժամը, ուշ չի ձեզ համար, չէ, ուշ չի ասեց, որ ժամն էլ ուզում ալինի, որտեղ եք, ասեցի օպերայում եմ, արի, ես իշ տեղը, եկավ էդ կինը, զրուցեցինք մի քիչ, ու ինքը ինձ տվեց այս խաչը, ու ասեց, գիտես սա քեզ, ես ասին չեք նեղություն քաշում, իսկապես դրա կարիքը չկա, ինքը ինձ ասեց, գիտես ով է քեզ այս խաչը տալիս, ասեցի ով, ասեց իմ երեխաները, Ես կարծեցի, ասենք չափած երեխաներ են իրանց աշխատանքից, ասեց չէ իմ երեխաները մեկը 9 տարեկան է, մեկը 11։ Ու լաց եղավ այդ կինը։ Լաց եղավ ու ասեց, իմ երեխեքս ասում են մամ, էսի մեր բուֆետի փողերից հավաքած փողերով են կարել Քրիստինայի համար։ Ասեց, որ իմ լայվերը լսում են, հատկապես հոգևորը։ Երեխեքը 9-11 տարեկան։ Ու ասեց գնա իրան ասա Մեզի մենակ չթողես։ Կներեք։ Ասաց ես գիշերով եկել եմ, ես քեզ անպայման պիտի ասեմ իմ երեխեքի փոխանցածը։ Քեզ պիտի տամ այս խաչը ու ասեմ, որ դու հանկարծ երեխեքից մենակ չթողես։ Ու ես իրանց մենակ չեմ թողելու։ Մենակ չեմ թողելու այդ երեխեքին։ Ու երբ որ զինվորի մայր ինձ զանգում ասում է երեխես հիվանդանոցում է, թարախակալել է վերքերը, փող չկա, ես չեմ կարա իրանց համար դրամավակ չիրականացնեմ։ Շատ չեք նեղվի, չէ՞, որ ես մի հարցում հաղթանակի չեք հասե։ Սիրտերդ լեմ պահեք։ Ադրբեջանցի ու թուրքերը մի հատ է ծրագիր կունեն, լավ կմասնակցեք դրան։ Քացուտակ գցեք իմ նման թուրքին։ Որտեղ ձեր էտա, ձեր գործնությունը դրանից ենքում չի անցնում։ Դուք այս սենց բաներ չեք հասկանում։
Երբ որ իսկապես էդի կկատարվի, այդտեղ մենք կունենանք փրկություն։ Պատմությունը ցույց է տվել, որ հայրենասեր մարդիկ երբեք չեն գնահատվի։ Ու շատ իր նայեկելու հետ տվեք, Անդրանիկ Օզանյանը թնդանոթը ֆրծրել էր Երևանի վրա, որ ընդ կրակեր։ Դավաճանության համար։ Որ մեկին ասեմ, Նժդեհին ասեմ, թե Մոնթեին ասեմ, որ մի հայրենասերն է գնահատվել, հանկարծ քավլից ես խոսքը սխալ չհասկանաք, ես ինձ չեմ համեմատում այդպիսի նշանավոր մարդկանց հետ, բնավ, բայց ոնց է լինի չլինի իրանց հայրենասերության 1% ունեմ, 1%-ը, այդ 1%-ի համար էլ եք հարցակվում ու քցում քաց ու տակ մարդկանց։ Հոգևոր լայվերը ես շատացնելու եմ, որտեղ ձեզ իսկապես էսի է պետք հիմա, ազատվել ձեր մեջի չարությունից, մեր երկրի վրա փորձանք բերողը, այդ չարություն, այդ նախանձը, այդ հայ հոյանքն ու անեծքն է, դուք չեք հասկանում, որ այդ խոսքերը պատմությունը երկրի ճակատագիր է փոխում, մթնոլորտ է ստեղծում, Երբ որ ես Հայաստանում էի, իմ վրա 3 օր շարունակ 3 տարբեր պատճառներով ատելության ալիք գլորեցիք։ Մեկ է Արձանի, Հայաստանի Գյումրիի պրիտոմ մայր Հայաստանի, ոչ թե Երևանի, էդ էլ եք դաժե խեղաթյուրել։ Տկլոր Արձանի մասին էր խոսքը։ Երբ որ քննադատեցի, ինչ եմ արել, ձեզի մամայի եմ քրվել, թե ձեր երեխուն եմ կպե, որ շատ խիստ վիրավորվել էիք։ Շատ ճիշտ բան եմ ասել։ Որ հասկանայիք ձեր ուղեղները խորությամբ հասկանալ, կհասկանայիք ինչ եմ ասում։ Իմիջիալոց այսօր ինձ զանգել են, հենց Գյումրեցի մի հատ տղա է այսօր առավոտ ինձ զանգել, լսել էր, որ ես ուզում եմ ամեն ինչից հրաժարվեմ։ Ինչ որ չգիտեմ, երևի մեկին մեր կոքու ասել եմ, երեկվանից ինձ լիքը մարդ է զանգել տարբեր տեղերից, խնդրել են, որ ես չանեմ այս հայտարարությունները։ Խնդրել են, որ խաղաղվեն, աղոթել են իմ համար։ Ու զանգել այդ Գյումրեցի տղեն ասում է, Քուր ջան, մենք քո հետ ենք, ասում է, դու չանձնվող տեսակ ես, ախր դու կռվողն ես։ Մեր նման մարդիկ են 5 հոգին են, որ 95-ի համար կռվում են։ Դու չես կարող հանձնվես։ Երբ որ ես Հայաստանում եմ այտենց հերթով ատելության ալիքներ եք գլորում իմ ուղղությամբ, սկզբից եղավ էդի Արձանի համար վիդիցելի, մեր Արձանին վիրավորել է, դատի եք տվել, չգիտեմ ինչեր եք արել, փակվեց գործը, որովհետև ես ասեցի, եթե Արձանը գա դատարան, ես չլեմ, եթե չգամ այդ դատարան, դա կլինի տարվա դարի դատավարությունը Արձանի հետ։ Դու փակվեց, որտեվ իրանք էլ են հասկանում, որ աբսուրդ է էդի։ Բայց դե տեսեք, դատիել էին տվել։ Հետո նեղվում եք, որ ինձ մեդալ են տվել, ինչ-որ մի հատ ՀԿ։ Լավագույնը մի հատ ինչ-որ ՀԿ հասարակական կազմակերպություն գնահատել է իմ արածը։ Փոխանակ նեղվեք, որ մենակ իրանք են գնահատել, նեղվում եք, որ գնահատել է։ Հետո էլ թե բա Նիկոլ Փաշինյանի մամայի հետ է նկարվել։ Վիդիցելի իրավունք չունի, աշխարհի բոլոր լրագրողները, մարդիկ, Սփյուռքից գնացած ցանկացած հյուր ընդունում այդ կինը, ինձ պատի չընդուներ։ Ու այդ ատելությունը, այդ կոմենտները, այդ անեծքները իմ երեխեքին, ձեր երեխեքի համար պայքարելու համար։ Ես ավտոբուսի մեջ էի, վենի մեջ էի, որ մենք գալիս էինք, մարզերից, աղոթքից, ձեր համար, ձեր երեխեքի համար աղոթքից, հետ եմ գալ այդ կոմենտները կարդում եմ։ Իմ վրա մի հատ լաց տվեց, ոչ թե իմ համար, ես ասեցի, վայ Աստվածան, այս ժողովուրդը էս ինչ է անում, ինքը իրա գլխին, այս անեծքները ախր դու լսում ես, ու դու լավ գիտես բոլորի սրտերը, ու այս ամեն արժանանալու է քո բարկությանը, այս ժողովուրդը չգիտի իրա գլխին ինչ փորձանք է բերում, խնդրել եմ ես ամբողջ այդ ժողովրդին խնդրել եմ իմ հետ աղոթեն, մենք մի ժամ լացելով աղոթք ենք արել, այդ ավտոբուսի մեջ աղոթքից հետ գալուց որ ների Տեր Աստված, մի տես այս անեծքները, դու մենակ աղոթողներին հայազ գիտես։ Ու ցավալի է, գիտեք, շատ ցավալի է, որ մենք այս ձև ենք մեր նվիրված մարդկանց վերաբերվում։ Ես չեմ ուզում էմոցիոնալ լինեմ, չեմ ուզում բարկանամ, չեմ ուզում այս ամեն ինչը, անկեղծ, մեզի հիմա այսի ամենակիչն է պետք,
Ամենակիչն է հայ ազգի պետք, որ իմ նման մարդիկ արդեն թողեն ամեն ինչ ու դուրս գան, էսի կլինի վերջը։ Այո, իշխանությանը քննադատողներ են պետք, առողջ քննադատողներ պետք են, բա ինչ էիք կարծում։ Մանավանդ որ ձեր աշկերաշտեն մեկ ինչ բացահայտումներ ա լինում, բա այդքան բանը չէր կարում իշխանությունը կանխատեսեր, բա ուր էր ԱԱԾ-ն, հետաքննությունը, ռազմական ոստիկանությունը, բա ես չասեմ ով ասի, տենում եք ընդդիմությունները մենակ կեղտոտ մանիպուլյացիաներ են անում, մեկը չլինի մի հատ ռիալ մարդ հանգիստ ճիշտ ձևով ասի, ես ինչի ա սենց ըլնում, որ քայլերը արվեն, որը տենց չլինի հաջորդ անգամ, որ անմեղ մարդկանց կյանք ջրի ձեռը չեթա։ Այդ մարդկանց գնահատեք, ոչ թե լիկվիդացրեք, այդ մտածող, վերլուծող մարդկանց, այսենց բռնեք, պահեք, պաշտպանեք, որ ծայրահեղությունից ծայրահեղությունները չմնան իրար փորդ հապեն, ու այս ազգը լրիվ կործանեն պետականությունով ու մնացածով ամեն ինչով։ Հասկացեք ժողովուրդ ջան, մեզ ռացիոնալ մտածող մարդիկ են պետք, վերլուծող, հասկացող, նվիրված, հայրենասեր, զոհաբերվող, ընդհանուր շահը առաջ դնող, իրանց շահի հետ։ Ես երեք ասում եմ, ես մտածել եմ իմ առողջության մասին, իմ երեխեքիս մասին, փող աշխատելու մասին, ոնց որ մնացածը։ Բայց ես էլ գիտեի, որ ես իմ խոսքը չեմ կանալու պահեմ, որտեղ ես չեմ կարա տենց լինեմ։ Իմ էությունը տենց չի։ Ու ես ուզում եմ իմ նման լիքը տենց մարդ լինի, նվիրված մարդիկ։ Շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր ինձ աջակցում են, ամենտեղ իսկապես ինձ ճիշտ հասկանում եմ, ինչ էլ որ ասում եմ ես, իրանք շատ ճիշտ ընկալում են իմ ասածը։ Ես շնորհակալ եմ ձեզ, որտեղ դուք իսկապես մի այլ կարգի մտածելակերպ ունեք։ Դուք ուրիշ ձև եք մտածում, ու դուք պետք եք այս ազգին, իսկապես պետք եք, շնորհակալ եմ ձեզ ձեր աջակցության համար։ Բոլոր իմ հարթակների, ինձ աջակցողներին, եւ Instagram, եւ YouTube, եւ Facebook։ Շնորհակալ եմ, որ երեկվանից ինձ զանգում եք, ինձ համոզում եք, որ ես չանեմ այս քայլը։ Շնորհակալ եմ այդ զանգերի համար։ Իսկապես էլի, մեզ չի սազում, մենք այդ ազգը չենք։ Մենք այդքան բոշ ազգ չենք, որ իրար անիծելով, իրար փորդ հապելով ապրենք։ Մենք պետք է իրար սիրող ազգ լինենք, օրինակ ծառայենք շատ ազգերի։ Շատ կարևոր է սա։ Այսքան է, երևի։ Շնորհակալություն, որ նայում եք, Աստված ձեր բոլորիդ օրհնի։